Համատարած ձերբակալությունների հետ կապված ընտրակաշառքի, ընտրակեղծիքի մեջ Դրան էլ շան տեղ մի դրեք։ Պարոն Կարապետյան, բայց հնարավոր է, որ այս իրավիճակը այնքան հասնի այն հանգրվանին, որ ըստ էության ձեր քաղաքական թիմին թույլ չի տան հունիսի 7-ի ընտրություններին մասնակցել։ Ընտրակեղծիքներով, ընտրակաշառքով համատարած ստանում են։ Դուք շատ վատ կարծիք ունեք մեր ժողովրդի մասին։ Մեր ժողովուրդը իր խոսքը կասի, դուք էլ կտեսնեք։ Համատարած, ինչ ուզում անեն։ Իրենք ուրիշ ոչինչ անելու հնարավորություն չունեն։ Մնացել է մեկ բան՝ փողոցներում վազվզեն, գոռգռան, ղժղժան, մյուսն էլ ձերբակալ են մարդկանց։ Անտեղի տեղը, ինչ ասեմ ես։ Ուրիշ ինչ ասի։ Գործ տվող մարդը ուրիշ ինչ պետք է անի։ Գործեր են տալիս, գործեր են կարում մարդկանց վրա, տանում ձերբակալում, ինչ ասեմ։ Մազախիստներ են սրանք։ Ձայնագրություններ կան, պարոն Կարապետյան, հստակ ձայնագրություններ Ձայնագրությունների մասին խոսել ենք, ես Լիանա ինքս ջան, նաև թող ես պատասխանեմ։ Ներողություն։ Ապացույցներով ձայնագրությունները ներկայացնում են։ Չէ, ձայնագրություններ կան, բայց ոչ ապացույցներով։ Ոչ ոք ոչինչ չի ապացուցել։ Հենց ապացուցեցին, իրենք շատ ուրախությամբ դատեն մարդկանց, հələ ոչ մի բան չեն արել, ոչ մի մարդ հələ կալանավորված են անտեղի տեղը։ Վերջում դուք կտեսնեք ինչ եղավ իրենց ձայնագրությունների հետ։ Դուք պատկերացնում եք մարդ, որ ամեն օր տեսնելով, որ նույն հոդվածով մարդկանց ձերբակալում են, տասնյակ մարդկանց, ինքն էլ ելավ ասավ, լավ ենք անում, փող ենք բաժանում։ Ինչի՞ է դա նման։ Եթե լավ են անում, թող գնան նստեն, ինչ ասեմ։